Այսինքն ծանր վիճակում գտնվող քաղաքացիների պարագայում ընդհանրապես 0.5% է կազմում պատվաստված քաղաքացիների թիվը։ Այո։ Հարգելի գործընկերներ, այստեղ շատ կարևոր է արձանագրել, թե մեր ռազմավարական պատկերացումը իրավիճակի կառավարման հետ կապված որն է։ Իհարկե այսօր երկրներ կան, որոնք առնվազն հատվածական ստիպված են լինում վերադառնալ լոկդաունի տրամաբանության։ Մենք մեր ռազմավարությունը հետևյալն է, մենք կարծում ենք, որ մենք չպետք է գնանք լոկդաունների եւ պետք է երկու ուղղությամբ աշխատենք։ Առաջինը դիմակների կրման կանոնների խստացումը, եւ չի բացառվում, որ այստեղ մենք նոր որոշում ներկայացնենք, ընդ որում չի բացառվում, որ մենք առաջկայում գնանք համընդհանուր նաեւ բաց տարածքներում դիմակներ կրելու անհրաժեշտության արձանագրմանը, ինչի համար։ Սա ոչ թե խնդիրն այն է, որ բաց տարածքներում եւ վարակելության խնդիր կա, բայց երբ որ համընդհանուր դիմակ կրելու պարտադրանք կա, այդ դեպքում ավելի հեշտ է վերահսկել, որովհետեւ եթե առանց դիմակի մարդ կա, նշանակում է նույն ոստիկանության եւ տեսչական մարմինների համար աշխատանքը ավելի կհեշտանա։ Սա քննարկում ենք եւ չեմ բացառում, որ որոշում կայացնենք, որովհետեւ այստեղ ասենք ենթադրենք շատ դեպքերում մարդը փակ տարածքում դիմակ չի կրում, կամ ենթադրենք ասում են, որ դուրս էի գալիս, դրսում պետք է լինեի, դրա համար ներսում դիմակ չէի կրել եւ այլն, բայց առավել կարևոր ուղղությունը պատվաստումներն են։ Տեսեք, մեր կառավարությունը հաջողվել է այդ թվում մեր միջազգային գործընկերների աջակցությամբ եւ նաեւ ստացած խոշոր նվիրատվությունների շնորհիվ, չնայած նվիրատվությունները չլինեին, մենք պլանավորել ենք, որ ձեռք բերենք։ Մենք այսօր ունենք Հայաստանի քաղաքացիներին, ըստ էին բոլորին պատվաստելու համար անհրաժեշտ պատվաստանյութեր մենք ունենք, եւ մեր ռազմավարությունը պետք է լինի գնալ այս պատվաստումների ուղղությամբ։ Իհարկե ես չգիտեմ ինչքանով է պատեհ կիսվել անձնական փորձառության, բայց ես ուզում եմ, հաշվի առնելով իրադրության ընթացիկ վիճակը, կիսվել անձնական փորձառությամբ պատասխանելու համար այն հարցին, որովհետև բնավեճ կա, ինչքանով է պատվաստանյութը էֆեկտիվ, ինչքանով է ոչ էֆեկտիվ, ես ուզում եմ մեր ընտանիքի օրինակի հետ կապված մի իրավիճակ ներկայացնել։ Նախկինում ասել եմ, որ մեր ընտանիքի 6 անդամներից ավակները, այսինքն մենք պատվաստվել ենք, բացի երկու երեխաներից, որոնք 18 տարեկանից ցածր են, մենք մնացած ընտանիքի անդամներով պատվաստված ենք։ Եվ վերջերս պատահեց այնպես, որ մեր 14-ամյա դուստրը կորոնավիրուսով վարակվեց, եւ մենք դրա մասին իմացանք բավականին ուշ, մոտավորապես մի շաբաթ անց տեղի ունեցածից, եւ բնական է 14-ամյա երեխա ամեն օր ընտանիքում շփում, թե այդ շփումը ինչքան սերտ է լինում, գիտենք յուրաքանչյուր հայկական ընտանիքում ընդունված տրադիցիաներին համապատասխան, եւ մեր ընտանիքի պատվաստված անդամներից ոչ մեկը չվարակվեց կորոնավիրուսը, ոչ մեկը։ Չնայած մյուս կողմից էլի ասեմ, մենք գիտենք, որ կարող ենք նաև վարակվել, որովհետև պատվաստանյութը 100%-ով չի երաշխավորում, ընդ որում պատվաստվելը, մեր ընտանիքի անդամները պատվաստված ենք տարբեր պատվաստանյութերով, մի պատվաստանյութի մասին չի, որ ասենք այս մեկը վստահաբար արդյունավետ է։ Այսինքն մեր ընտանիքի են անդամները, որոնք պատվաստված էին, չվարակվեցին, երեխան լավացավ, բացական արդեն կորոնավիրուս անցավ, եւ մենք չվարակվեցինք կորոնավիրուսով։ Մենք մեր կոնկրետ օրինակով տեսանք պատվաստանյութի արդյունավետությունը, եւ հետեւաբար մեր ռազմավարությունը իրավիճակում, այսինքն սրանից չենք բխեցնում, դրանից առաջել ենք այդ որոշումը կայացրել, սա ուղղակի մի փոքր փաստ, որը համոզմունք է տալիս, որ դա ճիշտ ճանապարհ է։ Մենք պետք է դիմակների կրման պայմանները խստացնենք, և երկրորդը գնանք պատվաստանյութերի պատվաստումների ծավալը ընդլայնելու ճանապարհով։ Հիմա մենք կարողություններ ունենք, և նախորդ օրը կարծեմ նույնիսկ 23,000 պատվաստում ենք իրականացրել։ Իհարկե մենք գիտենք, որ այնուամենայնիվ ոչ չարաշահումներ և կեղծիքներ թույլ են տրվում, ցավոք սրտի
Մենք ես պահի դրությամբ ցավոք սրտի, ես այդ ցավով եմ ասում, մենք մեկ տասնյակից ավել բուժաշխատողներ ունենք քրեական գործերով, որպես մեղադրյալ ներգրաված, ունենք կալանավորված անձինք, եթե չեմ սխալվում, 6 հոգի, և կեղծ պատվաստման կեղծ սերտիֆիկատ տալու, և ամենացավալին այն է, գիտեք, որ մենք այդքան չարչարվում ենք, պատվաստանյութեր ենք ձեռք բերում, բայց մենք դեպքեր ունենք, երբ որ թուղթը տալիս են, պատվաստանյութը ուղղակի բան են անում, փչացնում են, այսինքն բացում են սրվակը, դատարկում են, և այդքան պետական միջոցներով և այդքան չարչարանքների գնով ձեռք բերված պատվաստանյութերը նաև այսպիսի պրակտիկա մենք ունենք, բայց մենք պետք է գնանք այս ճանապարհով, հետևական անհոգնել և դիմակների կրման կանոնները խստացնելու ճանապարհով։ Ես ուզում եմ անդրադառնալ նաև այն շահարկումներին, որ լիմա մեկ էլ ինչ-որ պետական միջոցառում, ընդունելություն, մեկ էլ ինչ-որ ֆոտո վերցնում են, տարածում են, որ վայ տեսեք պատվաստումներ, բանը, պաշտոնյաները դիմակ չեն կրում, հարգելիներս, քաղաքացիներն էլ հարսանիք են անում, միջոցառումներ են անում, սեղանի շուրջ կամ ընդունելության ժամանակ սուրճ խմելիս դիմակ կրում են մարդիկ, այսինքն այս բաները, այս էժան շահարկումները պետք է ուղղակի այդ էժան շահարկումներին չտրվել, պետք է այս քաղաքականությունը իրականացնել, և ի վերջո այո, պիտի հստակ ասենք, որ այսօր մահերի պատասխանատվությունը կրում են մարդիկ, ովքեր իրականացնում են հակապատվաստումային քարոշչություն, շատ կոնկրետ այդ մարդիկ և շրջանակները այդ պատասխանատվությունը կրում են, և սա պետք է արձանագրել, և այստեղ ընթացիկ աշխատանքում մեր անելիքները շտկելու առումով Տիկին Ավանեսյան, ես տեսնում եմ խնդիր, որ շաբաթկիրակի օրերին մեր պատվաստանյութերի թիվը նվազում է, մենք պետք է ջանք գործադրենք, որպեսզի շաբաթկիրակի օրերին նույնպես, ես հասկանում եմ, որ առողջապահական համակարգը հյուծված է, հոգնած է, հյուծված է, շատ մենք ճիշտ նեգատիվը ասում ենք, պետք է պոզիտիվը ընդգծենք, որ մեր նախորդ օրը մեր գործընկերներից մեկը եղել էր վերակենդանացման 1-2 բաժանմունքներում, ասում էր, մեր բժիշկները արդեն նույնիսկ դժվար են ոտքի վրա կանգնում, այդ մարդիկ հյուծված են, մեր խոնարհումը և գնահատանքը մեր բժիշկների աշխատանքին, բայց իսկապես այդ մարդկանց պետք է օգնել, իսկ նրանց օգնելու ձևը այն է, որ մենք այդպիսի ծանրաբեռնվածություն չունենանք հիվանդանոցներում, սրա ձևը այն է, որ մենք բոլորս կոնկրետ 2 ուղղությամբ դիմակների կրում և պատվաստ, ամենակարևորը պատվաստումների վիճակագրությունը ցույց է տալիս, որ այն երկրներում, որտեղ պատվաստման 60-70 և ավել տոկոս կա, այնտեղ ամենօրյա մահացությունները շատ քիչ են, և այս ամենը ցույց է տալիս, որ մենք պետք է շարժվենք այդ ճանապարհով։